Schaut mal, was Եկանք ստեղ տեղավորվեցինք, վարձով է, ճիշտ է, բան չունեմ ասելու, հիմա հարմարվել ենք, մնում ենք, ստեղ աղջիկներն են քնում, երկու-երկու, հա, տեղավորվում են Փարքաստուց, այո, 120,000 շատ է, շատ, որտեմ ես հալա ոչ նպաստ եմ ստանում, ոչ թաշակ եմ ստանում, ոչ զոհվածի փող եմ ստանում, ոչ ես 100 են եմ ստացա, ոչ են 40 գումարած 10 են, ոչ մի բան չեմ հալա ստացա, հալա չգիտեմ, ասում է հալա ընթացքի մեջ եք, քան էդ գնացենք սոցապասա, ընթացքի մեջ են, չգիտենք. Երեխաների հաշմանդամությունը ոչ չենք ստանում, ասմա չեք ստանում, մինչև որ ստղիս պասպորտը չեք վերցնեք, այն վաղը կտրամադրենք, եթե չէ, պատճառաբանում է, որ պիտի պասպորտը փոխվի, որ իրան նպաստնա, թոշակը ստանա, իմ քարտերն էլ չի աշխատում արձաբանգին, պիտի գրանցում լինի, որ պասպորտ փոխես, այդ տան վրա գրանցես, որ ինձ ոչ մի բան չունեմ. Ես մեկը ԴՑՊ է, այն մեկը սեկպլեպսիկ ԴՑՊ է, ինքը երկվորյակներս ընկերնա, ինքը 10 տարեկան 5 կիլու։ Մեծը սինքնա, 23 տարեկան։ Այո, ինքը չի շարժում, չի խոսում, սենց նստած է լինում, ինքը լեգոներավ խաղում։ Ես զոհվածի հալաթոշակ չեմ ստաց, ինչ է, որ եկել եմ ստեղ, իմ մեծ տեղես 19 տարեկան զոհվել է, Հադրութի շրջանում, հալա ոչ մի բան չեմ ստացել։ Այո, այո, Ալեքս, Ասպրամ, Վիտալի, Մելինե, Մելադա, Արայիկ, Ռինա, Ռուսլան, Մայրամ։ Չէ թողել իրա բժիշները ժամանակին ծնդաբերեն, դրա համար էսենց ասեն իրան ընկերը, Ռինա։ Երեք տղա, այո, մեկը զոհվել է, երկուս հաշմանդամ, երեքը տղա են, հինգը աղջիկ։ Աբան ո՞նց էր Փարքաստուց։ Փարքաստուց, աստված ինձ ուժատակիս։ Այ, ես գիտեմ, այո, որ մոնք արդեն Սեփանկերտից արդեն դուրս ենք եկել, մի սուտ կաշուշի ներքևում կացենք, արդեն երեխա շատ վատացավ, իրան թթվածինը հարկավոր, Աշոտը ամուսինս իջա, որ շուտ արեք ինձ տեղ տվեցեք, որ շուտ հասնեմ, երեխաս վատացել է, որ… շուտ հասցնեմ, տեղ շտապոգնությունը, մի քիչ չթվացին, տուա մի ժամ, որ հասենք այստեղ, միշտ են սլացվում է, իսկ են հետն է մերնում է։ Գնանք ում դիմենք, Փաշինյան մեզ ընդունելություն կան է, ոչ, մենք գնանք ում մող, ում կող գնանք, վեր ստակ իմանակ, ինչ անենք, ոնց անենք, մենակ Փարքաստուց ձեղից ղեկավարություն ուտելիք տալիս է, տակ-տակ, մին երկու մեշով կարտոշկա ենք ստեցել և վելմիշել մակարոն։ Ինչ ամանով եք սարկում, որ բոլորիք։ Իրամ ժարոնիքով, մեծ ամանով, մեծ ղզղանով, սարկում եմ ուտում են, հերիքացում է, եթե չի հերիքացում, իրիքվա ժամել եմ, հած սարկում երեխեք ուտում են, Փարքաստուց։ Ահագին բան եմ թողել, սամասված զիլեր, տեխնիկաններ, ահագին բան եմ թողել, չեմ կարամ, ամեն ինչ, 80,000 մի 20 լիտր սալարի կեին, այդ տիպեր, մի շիջ դետը 7,000 դրամ, մի կիլո պեսոք 5,000 դրամ, տենց էինք առնում, յոլայիթում։